Ասաց եկող մենք ինչ ընդիմություննա այսպես ձեռակերպ ու մարեցիք։ Հիմա որպես ընդիմադիր ոնց է պատրաստվում ձեր աշխատանքը։ Շատ նորմալ, շատ։ Շատ նորմալ, նորմալ աշխատելու ենք։ Ինչ որ մեր ժողովրդին պետքա, բարձրաձայնելու ենք։ Ես միշտ էլ այդպես եմ եղել։ Իմ համար ընդիմադիր եմ եղել, թե հանրապետականի ֆրակցիայի մեջ մի նշանակություն չի ունեցա։ Այն հարցերը, որ ժողովուրդը բարձրացրել է, տեսել եք, ես միշտ էլ բարձրացրել եմ։ Հենց որ խնդիրը մարդու մեջ է, ինքը պարտադիր չի, որ նա դիմություն կամ ընդդիմություն, եթե դուք ժողովրդի ձայնը բարձրացնում ես, ինչ համար ինչ նշանակություն ունի։ Ոչ մի նշանակություն չունի իմ համար։ Ով ուզում է լինի, մեկը, եթե պետերնամ ժողովրդին դի պետք է ասելնամ մասը։ Ես երբեք հաշվի չեմ առած այնտեղ։ Փաշինյանի կառավարության մասին ինչ կարծիք եք։ Թող աշխատեն մարդիկ, եթե մենք թող աշխատենք երևի այլ։ Այսինքն, բան չեն արել։ Ինչ ասեմ հիմա։ Պետք է բարդադիր փնովենք։ Չէ, կաշխատենք գտնանք։ Փաշինյանը գագրածին ամենա թույլ տեղերը գիտի ժողովրդի։ Միշտ բարձրաձայնել է։ Ես ինձ նա չի ասում, որ Փաշինյանի նման լավ ընդդիմադիր չենք ունեցել։ Ես միշտ իրոք սիրով լսել եմ իր քննադատությունը, մենք նստած ես ծեցինեմ, որ ճիշտ ասում։ Ինքը ամեն ինչի տեղերը գիտի, հիմա կակրաս։ Առանց իր քննադատելու մտե ինչ որ գիտի, այդքան անի, էլ էս ազգին ինչա պետք։ Այն ինչ որ ինքը գիտի, որտեղ է մեր բաստեղերը, այդքանը փագի, նորմալացնի, էլ էս ազգի ոչ բան փիչ։ Բաստեղերը, որ հանրապետականը թողել էր, կհուշեք։ Դե որ ժողովուրդ էսօր խիբը դի լավ շաբրեր։ Էս ինչ էր։ Այս ժողովրդի սենց հավաքվելը ինչ էր նշանակում։ Դժգոհություն, չէ՞։ Խոմս кайֆի համար չէին եկա ժողովուրդ հավաքվել։ Եկել էին, որտեվ դժգոհություն կար մեջը։ Միանգամից աղիլանկայինան ոտի։ Ո՞վ էր պատկերացնում սենց բան։ Մի քանի ամիս անց է ընտրությունները, հանրապետականը այդքան ձեն ավակ է, ամբողջ աշխարհը գոված, որ Հայաստանում սենց ընտրություն չի եղել։ Ո՞վ կպատկերացներ, որ սենց միանգամից ժողովուրդը ոտի կամ։ Բայց կայնավ, չէ՞։ Հենց որ այս ամեն ինչ դե պետք է տենանք ինչ, հիմա ամեն ինչը պետք է քննարկենք։ Ունես բաներ կար որ չենք տենում, չէ՞։ Այսօր պետք է չարազների համար սաղ վելուցական դնենք, նայենք որտեղ է գթերությունները, որ ժողովուրդը կարա ամբոստանա։ Իսկ քննարկել եք հանրապետականի Երևանի ստում։ Ինչ քննարկենք։ Այն բացելը, որ կային եւ ժողովուրդը։ Չէ, այտենց քննարկումներ չի։ Ընդամենը ասել ենք, որ չենք հանգարելու կառավարությանը, պետք է ըստ դեպքում օժանդակելու ենք։ Նախագահն ասել է, որ չենք խանգարելու։ Մարդիկ, եթե կարան լավ բանանեն մեր ազգի համար, թողանեն։ Ուսակցության նախագահ։ Այո։ Գեներալ համար մեջ ձեզ այլևս ընդդիմություն։ Այո, ես եփեմ իշխանություն եղել, նույնիսկ իմ բան ասում։ Ա, հոգուդ մեջ պիտի ժողովրդի հետ լինես, ինչ ընդդիմություն, ինչ իշխանություն։ Իշխանությունը պիտի լավ բանանա ժողովրդի համար, ընդդիմությունը պիտի լավ բանանա ժողովրդի համար, սա վտանա։ Պրիչոմ դու տանոդ պիտի գրես ընդդիմություն, որ ո՞ն ստացի մոտդ։ Կամ իշխանություն պետք է գրես, որ քո ժողովրդի մասին մտածես։ Չի մասնա խոսքը։ Եթե սիրում ես քո ժողովրդին, սիրում ես, չես սիրում, չես սիրում։ Ինչ ուզում ես արա։